Բարերեկո հարգելի բարեկամներ, սկսում ենք մեր այս քննարկումը, երեկո քննարկումը։ Ես պարզապես կազմակերպչական իմաստով ասեմ, ոսկի միանանք արդեն։ Կազմակերպչական իմաստով այն է, որ մենք բառից բուն իմաստով քննարկում ենք այս երեկոյի ամենադրել։ Սովորական հարցերից բացի իրանք ունենք կարծիքներ հայտնել եւ կարծիքները չեն գրաքննվելու իհարկե, բայց կփորձենք ժամանակը մի քիչ սահմանափակ ելույթ ունեցողների, ասենք թե 3 րոպե, եթե մի շրջան պտտվենք, կարող ենք երկրորդ շրջանը սկսենք, խնդիր չի, բայց թողնենք այդպես, որ հետաքրքիր լինի, 5-10 ճառերը այնքան հետաքրքիր չեն։ Ես էլ կփորձեմ ինքս կարծության օրինակը ցույց տալ։ Երեկոն կազմակերպել է Հայկական վերածնունդի Լոս Անջելեսի մասնաճյուղը, էկրանին դուք տեսնում եք մեր Facebook-ի էջը եւ մեր ինֆորմացիան այնտեղ է հայտնվում, եթե լայք անեք, կարողանաք այսուհետև հետևել։ Ես ողջունում եմ ձեզ բոլորի, շնորհակալություն որ եկաք եւ հիմա միանանք արդեն Երևան ու սկսենք։ Մի 5-10 րոպե իրենց թույլ կտանք, որ ներածական խոսք ասեն, դրանից հետո կմոտենանք հերթով միկրոֆոնին եւ ձեր հարցերը կտակ կամ մասին իրենք ասեք։ Բարև ձեզ։ Ես Արժան Ավետիսյանն եմ, հիմնադիր խորհրդարանի պատգամավոր, մամուլի ցուցակ։ Պարոն Պավել Մանուկյանը հիմնադիր խորհրդարանի պատգամավոր է, հայտնի լեգիտար ազատամարտիկ, Շուշիի առանձնակի, գումարտակի, երևելի հրամանատարներից մեկը, Իրանի Սեփիլյանի հրամանատարության գործած։ Հիմա ներկայացնենք մեր դեպի Արցախ առաքելության այդ հատվածի նկարագրությունը, որի հետները հայտնի են։ Ուրեմն երբ մենք արդեն սի տարածքում էինք, ես տեղեկություն հասավ, որ մեր համախոհ ընկերներից Գերո Ղազարյանին եւ Մխիթար Ավետիսյանին, ովքեր Արցախի կողմից եկել էին մեզ դիմավորելու, դաժանաբար ծեծի են ենթարկել, վնասել են իրենց մեքենաները, ձերբակալել են իրենց սկզբում, հետո բաց են թողել եւ նրանց մեր ընկերներից Վահան Բաղդասյանը եկել է տարել է հիվանդանոց եւ դա իմանալով արդեն բաց դարձավ, որ կարող են խոչընդոտել իսկապես, որ ոստացել էին խոչընդոտել, որ կարող են խոչընդոտել դեպի Արցախ։ Նրանք Աղավնո գյուղի հատվածում Բերձոր տապոճանապարհի վրա, որտեղ հաստատած է Արցախը ողջունում է ձեր տնակը, դրանից մի փոքր արդեն դեպի Արցախ, այդ հատվածում փոսորակ տարածություն է, ձոր է, որտեղ ծուղակ էին տարել, իմանցից կանգնեցրել էին ոստիկանական պատնեշը, ոստիկանության հատուկ նշանակության ստորաբաժանումներով, ոստիկանների շահի հետևից կապերով քաղաքական հաղթող մարդիկ էին, ըստ էության բաշիբուխներ էին հավաքվել, տպավորվեց, որ մի մասը բանկից դատապարտվել են կամ նախկինում դատապարտված տաներ հանցագործներ այդ սպանության համար մարդիկ են։ Եվ հետևի կողմից ու բարձուկներից նաև տեղակայված էին հատուկ նշանակության ստորաբաժանումներ հրացքային զենքով, ինչպես դիպուտահար, այնպես էլ ինքնաձիգ զենքերով զինված։ Արդեն պարզ է, որ մեզ թույլ չեն տալու ներս մտնել։ Ես երկրորդ մեքենայի մեջ էի, պարոն Սեփիլյանի հետ, իջանք միասին, պարոն Իգոր Մուրադյանը նաև իջավ եւ երեքով մոտեցանք պատնեշին, ոստիկանը կարգախմբի պաշտոնական ղեկավարը մոտեցավ, զեկուցեց եւ ասեց, որ ներսում Արցախի տարածքում կան դժգոհողներ մեր ավտոերթից եւ լարված է իրավիճակ, այդ պատճառով իրենք չեն կարող տալ, որ մենք մուտք գործվենք Արցախ։
Ես ցեցի իրական հիմնավորումները ճշտել, բնականաբար իրենք որևէ հիմնավորում չի կարող ներկայացնել, եւ այդ պահից փոխվեց իրենց խոսակցության ֆոնը եւ ասեցին միշտ չեն թողնում եւ շորեկեք ու գնացեք։ Հետո կոպիտ բախտը ռադիո եւ այլն։ Հենց այդ պահին Մարկ Սեֆիլյանը գնահատելով իրավիճակը որոշում կայացրեց ավտոշարասությունը հետ եւ բան տեսնելով որ շատ ագրեսիվ է դրամադրված եւ հենց ավտոշարասությունը պատտելու ժամանակ թիկունքից հարձակվեցին Մարկ Սեֆիլյանի վրա մի 10 հոգից ցեցի պատրող մի քանի վայրկյան անց ես չհասցրեցի մոռանալ Մարկ Սեֆիլյանին ուտես գետապետին եւ նաեւ մուրադեցին ասացնել ասեցին տեսախցիկները օպերատորների ձեռքից օպերատորներից ժուրնալիստներից մեկին լրագրողներից արժանացի ենթարկեցին երբ պատերով տեսել եք եւ սկսեցին ջակուշուր անել մեքենաներում ու մեքենաներում նստած մարդկանց Ալեք Երինգոմշյանի նկատմամբ հատուկ օպերացիա է պլանավորված, որ իրեն պետք է առևանգեն եւ համոզեն, բայց շփոթել էին իրեն արտակնապես նման սև ակնոցներով, բայց ոչ կույտ էլիտից գրված մի մարդու էին կապել, հետո ճշտելով, որ այդ մարդը Ալեք Երինգոմշյանը չէ, ցեի թողել։ Հետաքննել են մեզ բավականին երկար տարածություն, վրա են ասել նորից ընթացքում ջարդել են մեքենաները, ես ստոպ, կարքանց երեխաներին առանց խնայելու մեքենայի ապակներ շուտ նրանց ծնուն կրկեր հատներով և հարվածներին ասցնում մեքենաներով նստած մարդկանց։ Սա էր իրականության պատկերը այսքան սա էր դրում մեզ։ Եթե ասեմ, որ մեր համոզման Եթե մենք եկուզ մի քանի կտրուկ շարժում անեինք, եթե մեր Շարասյան մասնակիցները չերթարկվեին Պարոն Սեֆիլյանի հստակ հրահանգներին, որ ճիշտն են մեքենաների դիմադրություն չտա ոչ մի գործողություն չկատարեն, աշխարհի վատար երկ է ունենալու, իրենք պատրաստ էին, որ այդպիսի դրվագներ նկարեն, որտեղ մենք դիմադրում ենք եւ գնդակարեն համապատասխան մարդկանց, հասկացալի է նկատիվներ։ Սա էր իրենց պլանավորած գործողությունը, որը մասամբ տեղի ունեցավ Պարոն Սեֆիլյանի շրջահայացության եւ առանց կողմնորոշելու, ինչպես նաեւ մասնակիցների բացել կարգապահության շնորհիվ։ Այս Ես փորձեմ հիմա ամենաշատ հնչող հարցերից մեկը դա, թե փորձում եմ ներկայացնել, որ ձեզ զգուշացված եղել, որ չգնաք, դուք գնացել եք ու կարծես այդտեղ ձեր մեկն են մանգալի ինչ-որ տեղի ունեցել։ Ես խնդրում եմ բազաբանեք, երբ որ ձեզ զգուշացնում եմ, որ դուք չգնաք ու դուք գնացել եք, այդտեղ ձեր մեկը ո՞րն է։ Ուրեմն այդ հարցին ես եմ պատասխանում Պավել Մանուկյանը։ Եթե մեզ զգուշացնեն, մենք չգնանք, մենք գնալ ենք, թեկուզ քարախտեին մեզ։ Որովհետև այդ հայրենիքը մեր աչքի առաջ մենք տեսնում ենք, որ կորցնում ենք։ Նույն դեպի մեզ զգուշացնում էին 90-ական թվականներին, որ մի գնացել։ Եվ շատ հետաքրքիր է, որ երբ ձերբակալում լսում էին բանները, նույն այդ ոչխարները, մեզ թելադրում են, որ պետք է մեր գնալուց հետո ավակ երբ որ պարտականությունը դուք ճանաչեք թուրքերի։ Հիմա ես ձեզ հարց եմ տալիս, որպես այդ բողով անցած, չգիտեմ, տարապանքներն ու զրկանքներն անցած, Ժիրայր Սեֆիլյան, Պավել Մանուկյան, մյուսները։ Եթե մեզ ասեն այս հայրենիքը ձերը չի, մենք պիտի հրաժարվենք դրանցից։ Այո, մենք էլի ենք գնալու։ Մենք էլի պիտի գնանք ու շատ ենք գնալու։ Որտեղ այս ռեժիմը, այս գործող ռեժիմը, այս ժողովրդի հետ ամենևին կապ չունի։ Այո, հանդիպում տեղի է ունեցել։ Մեզ նախ խաբել տարել են ընդեղ, որ մենք ուղիղ եթեր հարցադրույց պիտի ունենանք։ Բայց մի անգամից կեղծ խաբեությամբ փորձեցին ասել, որ չի լինելու ոչ հեռուստաեթեր եւ ոչ էլ խնդրում են ձեզ, որ չգաք։ Իսկ մի հարց տամ,
Հիմա որ ես երջապահի կամ չգիտեմ մյուս խմբերը որ գնում են, ինչի համար են թույլ տալիս նրանց, գիտեք, նույն մի հարցը մեզ են տվել, ներքին գործոս նախարարը կամում, ասում իսկ ինչ կլինի, եթե դուք գաք ուխտագնացության, մենք պատասխանել ենք, որ մենք մեր հայրենիքի մեջ ուխտագնաց չենք և երբեք չենք լինելու, մենք մեր հայրենիքի մեր զինվորի կողքին կանգնով ենք, այն մարդիկ ովքեր, եթե ազատագրական պայքարին մասնակցել են և այսօր գալիս են ուխտագնաց, կառաջարկենք, որ ընդհանրապես թույլ չտանք Արցախ դնելու։ Մենք ենք տեր այս երկրի, մենք կանգնելու ենք մեր զինվորի կողքին։ Ընդհակառակը Ժիրայր Սեյդյանը առաջարկել է, որ մենք մտնենք խրամատները այդ երեխաներին, երիտասարդներին, անենք և պարապենք, որպեսզի պրոֆեսիոնալ զինվորներ ստանան։ Մենք կանգնենք զինվորի դերակատարության մեջ։ Հիմա ես ձեզ հարց եմ տալի, եթե վաղը մեզ արկել են ստեղ ապրել, պիտի ստեղից դուրս տան։ Ձեր հարցին հարցով պատասխանը։ Այո, եթե մենք ձեր զինվորներ պիտի գնանք և անպայման պիտի ապացույց, եթե նույնիսկ ես կնահատակեմ, կամ Ժիրայր Սեյդյանը, կամ չգիտեմ վերջերից որ մեկը։ Մեզ, երբեմն է մեզ զիրո համար շատ մեծ վավերություններ պիտի հարուցենք և մահուցենք։ Դուք գտնում եք, որ մենք ճիշտ չենք արել։ Այդ արհեստական իշխանությունը, որ ընդհանրապես հայ ժողովուրդի հետ կապ չունի, եթե ամեն բանասի մենք պիտի կատարենք, ինչ է։ Եթե կարելի է երկու խոսքեր ես ասեմ, երկիրը ճամբարի են վերածել և պատժիչ ջոկատների միջոցով ճամբարային կառավարման կարգեր են հաստատում, Արցախն վերացնել են այդ ճամբարի ամենամիջնապերտային հատվածի, Արցախի հայությանը կրկնակի են կերեքում և ստրկացնում, և ըստ էության, եթե մենք այդպիսի հարցը ընդունում ենք, դա նշանակում է, որ մենք պետք է հաշտվենք այդ ճամբարային վիճակի հետ և այս դանդաղ արունախանության, որ այնքան էլ դանդաղ չէ, այդ արունախանության միջոցով թողնենք երկիրը մարդատապ լինի, ոչնչանա, վերջում էլ վերածվի կուսական տարածքի։ Սա է հարցի, ես հասկանում եմ, որ այդ հարցը դուք չեք տալիս, այլ որ այստեղ են այդ հարցը ձևակերպել և հաճախ լրատվամիջոցներն են իջեցնում, ուղղակի ձեր մոտից այդ հարցը հնչում է, որ այսպիսի հարց էիք ձեզ տալիս, դրան ինչ կպատասխանեք։ Սա է այդ հարցի պատասխանը։ Էլ չեմ ասում այդ հարցի իրավական կողմը, որ մեր ազատ տեղաշարժի իրավունքն է և մենք կարող ենք մեր երկրի ցանկացած հատված գնալ և զբաղվել օրինական գործունեությամբ։ Ես լրացնում նաև հետևյալ միտքը, որ երբ Բակո Սահակյանն Ժիրոյին առաջարկում ասում, քանի որ ես երկրի նախագահը ես եմ, ես արգելում եմ ձեր մուտքը նման բանով այստեղ, Ժիրոն պատասխանեց, եթե դու այս երկրի նախագահն ես, եթե մեկը կանգնում ասում է, ով կասի Աղդամը իմ հայրենիքն է, ինչու չեք պատասխանում։ Եվ պատկերացրեք ներկա գտնվողները բոլոր իշխանավորները, ոչ մեկը չհանդիպեց միտք արտահայտել։ Իսկ Ժիրոն մեկ նախագահությամբ ապացուցեց, որ դու ընդհանրապես ես երկրի հետ կապ չունես, և նախագահ ոչ մի իրավունք չունես։ Իսկ մեր ձեռքից ոչ միայն Աղդամն են տանելու, եթե մենք լռենք, ձեր հետ միասին, այլ նաև մեր պետականությունը։ Շատ բաներ կա, որ պիտի դες փոխանցենք այդ հանդիպումից, որ դուք լրիվ իրազեկ ունեք, պատկերացում կազմեք։ Եվ միայն դա չէ։ Բակո Սահակյանն ասում է, Ժիրո, նախագահը, որ քո մասին խոսում է, ասում է Ժիրայր Սեյդյան, դու խան ես ասում, չգիտեմ, նախագահի պաշտոնը զբաղեցրած անձ ես ասում, կամ Սերժիկ ես ասում, Ժիրո զայրացած պատասխանեց հետևյալ հարցը։ Բակո ինչ է, ուզում ես մարտի 1-ին իմ ժողովրդի խաղաղ ժողովրդի վրա կրակողին նախագահ ասեմ, ժողովրդի ջանքերով հանգանակած գումարով կազինո հաճախող անձի նախագահ ասեմ, երբ այլ տեղեքում և թալանում է ողջ Հայաստանը, ադորը ես նախագահ ասեմ, դարձյալ ոչ մեկ ոչինչ կարողացա պատասխանել։ Իսկ մենք գնալով ես ես պիտի ասեմ ողջ արտակահայությանը դուրս էր կապվելու և դիմավորել են որպես ազատ արարների։ Ահա թե ինչի համար եղավ Բերձորը։